զորած քարեր, քարահունչ։ Ամեն մի հարցումի մեկ պատասխան։ Վերջերս շատ է քննարկվել զորած քարերի, քարահունչի գաղտնիքի շեղումները, որը կատարվում է միտումնաբար, և մեր ներկայացած վերջին ֆիլմում քարահունչի մասին շատ հայ քննադատեր գրել են, եթե գիտեն ումից են վախենում, թող հրատարակեն այս ամենը։ Քանի որ այս գաղտնիքի հեղինակը ԲԺՏԱՄ-ն է, որը ինքը միշտ մնում է գաղտնի և պետք է մնա այս մարդը միշտ գաղտնի, դրա համար ինչ ենք մենք առաջարկում։ Իրականությունը դա է ոչ թե սա աստղադիտարան է, այլ հզոր աստղադիտարան է, մինչև օրս նույնիսկ նա կարող է հանդիսանալ շատ խոշոր ապացույցներով աստղադիտարան։ Ինչ են հազարամյակներ առաջ մեր նախնիները կառուցել այս ամենը։ Ինչպես ԲԺՏԱՄ-ն է նշում, և սրանից հետո այս ֆիլմում ինչ խոսում եմ, ամբողջը խոսում եմ նրա անունից, քանի որ մեր ընկերներից մեկը մոտ օրերս հանդիպել էր նրան և ամբողջ նյութը ներկայացրեց ինձ, որպեսզի ես ներկայացնեմ հայ հանրությանը և աշխարին, դրա համար նշում եմ, քարահունչը դա խոշոր աստղադիտարան է։ Քարահունչը մեր նախնիները ոչ թե կառուցել են նրա համար, որպեսի նրանք այստեղ գյուտեր կատարեն, նրանք այդ գյուտերը ունեցել են քարահունչից դեռ 56,000 տարի առաջ, 56,000 տարի առաջ, միայն քարահունչը և քարահունչի նման կառույցներ կառուցել են նրա համար, որպեսի աղետների դեպքում այս քարերը եթե մնան, հետնորդները իրենց կարողանան գտնել այն գաղտնիքները, որը պարզևով նրանք մատուցել են քարահունչում մեզ, բայց որը մինչ օրս չեն հասկացել մարդիկ։ Դրա համար մեր բարեկամը ԲԺՏԱՄ-ը ինչ է առաջարկում։ Քանի որ 94-2001 թվականներին իրիսկ միջոցներով ակադեմիկոս Պարիս Հերունին կատարել է ուսումնասիրություններ և ունի հաշվարկներ, ապա այս ամենի համահեղինակը պետք է լինի Պարիս Հերունին, քանի որ մենք հայ ենք և մեր բարեկամ ԲԺՏԱՄ-ը սրան անդրադառնում է հայեցի ձևով։ Այս ամենը արդեն խոսեմ ես, բայց այս ամենը ԲԺՏԱՄ-ի անունից է։ Երկուս, կապացուցեմ բոլոր գաղտնիքները։ Երեք, քարահունչի գաղտնիքի բացահայտման համար Հերունին, եթե հանձն առնի գրել հեղինակներ ԲԺՏԱՄ և Պարիս Հերունի, ապա նա կստանա գաղտնիքը։ Իմիջայլոց, քարահունչը ունի ոչ թե մեկ գաղտնիք, քարահունչը ունի կոմպլեքս գաղտնիքների շարան, որը ապացուցում է շատ փաստեր, որը մինչ այդ աշխարի ցեղերը և ազգերը բնակվում էին կենդանիների նման, իսկ հայը արդեն գիտեր այդ բոլոր գաղտնիքները։ Չորրորդ, Հերունին կարող է գրել իր Skype-ի անունը և մենք կապվենք նրա հետ, որպեսի նա ստանա ամբողջական նյութը և որից հետո նա հանձն առնելով հրապարակի համահեղինակներ ԲԺՏԱՄ և Պարիս Հերունի, ինչպես այստեղ գրված է այս հերթականությամբ։ Հինգերորդ, ԲԺՏԱՄ-ը ոչ թե իր բացահայտման համար է ուզում, որ Հերունին ընդունի, որ դա ԲԺՏԱՄ-ի հայտնագործությունն է, այլ որպեսի բազմաթիվ հայեր հասկանան, որ մեր խոսքը
Կամի չէ, հատկապես բժշկամի խոսքը դա կամի չէ. Այս ամենը, եթե հայ ազգը և հերոնին ցանկանում են, այս գաղտնիքի բացահայտումը կստանան մոտ ժամանակներես, սկսած այն պահից, երբ այս ֆիլմը կհրատարակվի։ Բացի դա, Տաթևի վանքի ճոճվող սյունը չի տալիս այն գաղտնիքների բացահայտումը, որ սյունը իր մեջ պարունակում է։ Տաթևի վանքի ճոճվող սյան սլաքը հանել է և տեղադրել խաչը։ Սյան իրական բարձրությունը պիտի լինի 815 սանտիմետր։ Եվ այսպիսի։ Այսքանը միայն, քանի որ արդեն քաղաքական գործիչները և միջազգային հայերիս նվաստացնող կազմակերպությունները ցանկանում են խեղաթյուրել նաև Քարաունջը, դրա համար ԲԺՏԱՄ-ը ներկայանում է և ներկայացնում է այսպես. Միայն պարոն Պարիս Հերունուն այսքանը, որ ինքը ընդհանրապես այդ մարդում չպետք է տեսնի և չիմանա, ով է իրականում այս մարդը. Մեզնից որևէ մեկը կներկայացնի ամբողջ նյութը իրեն, որից հետո, եթե հարցեր կլինեն, նա կապնվելով մեզ հետ կստանա այս մարդու մնացած պատասխանները, իսկ ընդհանրապես այս մարդը պետք է մնա գաղտնի։ Այսքանը միայն, և այս անցքերի չափերը և ամեն ինչ, ինչպես նրանք տեղադրված են, դա հատուկ հաշվարկներ է կատարվել, իսկ քարերը ինչպես են բերել, դա նույնպես Հերունուն կբացատրվի, որը շատ հեշտ մատչելի ձևով այս քարերը որտեղից ցանկանում եք, նրանք կարող էին հասցնել այս վայրը։ Եվ սա ոչ թե աստղադիտարան է իրենց պեղումների համար, մեր նախնիների աստղերին դիտելու համար կրկնում եմ այս ամենը, այլ այս ամենը նրանք կառուցել են, եթե երկրագնդի կամ հայերիս հետ ինչ-որ բան կատարվեր, երկաշարժներ և այլն աղետներ և մարդիկ վերանային, ապա հաջորդ սերումները կարողանային այս քարերին դիտարկելով հասկանալ տեզերքի շատ գաղտնիքներ։ Շնորհակալություն։